Իհարկե, երբ գլխավոր պաշտոններին, առանցքային պաշտոններին, այնուամենայնիվ նշանակում են մարդիկ, որոնք իրոք գոնե հանրապետական կուսակցության պարտական չեն իրենց վերերներով ինքնապահել հիմնականում, նկատիչում ենք, որ ընդհանրապես որևէ կապ չունեն այս երկրի հետ կամ այս գործող իշխանության հետ, բնականաբար բոլորի կենսագրությունում են, դա բացված գերված է, և վերջո նույն Արմեն Սարգսյանը առնվազն 5 ամիս վարչապետ է եղել, և այս երկրի, մեր երկրի դեսպանը Միացյալ Թագավորություններում, այնում 10 տարուց ավել։ Այո, ուզում ասեմ, խնդիրը նրանում չէ, իրենք կապված են այս իշխանության հետ, չէ, խնդիրը նրանում է այս համակարգի ծմնդ են, չէ, համակարգի պարտական են, չէ, ինչ որ բաներով, վերերթերով, եվալի, և որքան է հակառակը համակարգը, նույնիսկ պարտական իրենց, ինչ-ինչ հարցեր լուծելու առումով, գոնե արտաքին աշխարհի հետ կապելու։ Ինչ վերաբերում է շուտ են ինտեգրվում, թե շուտ չեն ինտեգրվում, դատերով նրանից թե ինչ է կատարվում Հանրապետականի ներսում, այս հայտի պրայմերիզի շուրջ, ով է լինելու վարչապետը Սերժ Սարգսյանը թե Կարեն Կարապետյանը, ես կարծում եմ այդ ինտեգրում կոչեցյալը, որ նշում եք, այնքան էլ հարթ չի անցնում ամենայն դեպս, ես կարծում եմ, կարծում շատ կարևոր է, թե հասարակությունը ինչպես է ընկալում, այսքան այն ոչ չի։ Եթե մենք նայում ենք նույն վարչապետի հայտնի ռեցիպները, այդ հարցումները Գելոփ Ինտերնեշնալի, համենայն դեպս այլ հարցումները ես չեմ ուշում, որ եղել է, նույնիսկ եթե նույնիսկ ամբում 82%-ից 60%-ի մոտ այդ ռեցինգը, ցույց է տալիս, որ այնուամենայնիվ լինելով հանրապետական ցուցակության առաջին փոխնախագահ, ինքը այլ կերպ է ընկալում, քան հանրապետական, որ ռեցինգը, եթե չեմ սխալվում, մոտավորապես 20%-ի շրջանակներում է, այսինքն նույնիսկ այս պարագայում լինելով դեյյուրը հանրապետական կուսակցության առաջնորդներից մեկը, ինքը այդպես չի ընկալվում հասարակության կողմից, նույնիսկ մենք կես տարի հետո։ Հիմա Արմեն Սարգսյանը, գիտեք, Արմեն Սարգսյանը, ես հիշում եմ դեռևս այն ժամանակները 56 թվականի, երբ նշանակվեց վարչապետ, և գիտեք, այն ժամանակ բավականին լուրջ տրամադրություններ կային դրական Հայաստանում, ես հիշում եմ իրեն ավանդեն ժպտացող վարչապետ, այդ նկարները և այլը, բավականին հետաքրքիր մի ժամանակաշրջան էր, այսինքն խարիզմայի տեսակետից կարծես թե կարող է նույնիսկ մրցել հիմա ապագայում Կարեն Կարապետյանի հետ այս տեսակետից։ Ես կարծում եմ, թե ինչքանով համակարգային կդառնա, գիտեք, կան մարդիկ, որոնք արդա համակարգային են, իսկ Արմեն Սարգսյանի դեպքում ես նույնիսկ ասեմ այլ համակարգի մարդ է, ոչ թե դրական կամ բացասական, բայց իր կենսագրությունը, իր ինտեգրումը այլ համակարգերի, կարծես թե ավելի ակնավոր է, ավելի տեսանելի է, քան այստեղի։ Թե որ կարող հիմա այս համակարգին ինտեգրվի, դա այլ հարց է, մյուս կողմից էլ համաձայն եմ նորից Ակոբի հետ, որ նոր համակարգ է, կարծես թե փորձ է կատարվում ստեղծել, նոր համակարգ, նոր հորիզոնական հակակշիռներով, արբիտրով և այլ և այլը, այս պարագայում շատ բան կախված է լինելու նրանից, թե որքանով նույն Արմեն Սարգսյանը փորձի հնարավորինս ինքնուրույն մնալ, որքանով իր դրվածքը կլինի այս բառը օգտագործեմ, նախորդ հարցում ասում էի, կարևոր է թե ով ինչպես իրեն, կարևոր է թե ով է այն անձը, ինչ վերաբերում է հարավարի հարցում, այստեղ իհարկե շատ բան ես կարծում եմ փորձել են օգտագործել իր այդ կապերը, թե ֆորմալ կառույցների հետ, միջազգային ֆորմալ ազգացիկ կառույցների հետ, թե ոչ ֆորմալ որոշ կառույցների հետ փորձեն, բայց իրոք ամեն ինչ կախված է լինելու նրանից, գոնե պաշտոնական մակարդակով, թե ով է լինելու վարչապետը, ի վերջո դա հստակ է, ով պետք է վարի բանակցությունները։ Եթե իրոք Սերժ Սարգսյանը մնում վարչապետ, որը իդեպ նշեմ այսպես, եթե նման նույն խաղերով է Սերժ Սարգսյանը փորձում նոր համակարգ ստեղծել, բավականին
այս արտահամակարգային մարդկանց բերելով եւ այլն, եւ եթե այս պարագայում ինքը մնում է վարչապետ, ես կարծում եմ այդ խաղը ոչ հաջողության չի հասնի, որովհետեւ այն ամենայն հասարակությունը փոփոխություն ավանդակ հասկանում են ոչ թե թմի միայն փոփոխություն, այլ նաեւ երևի ամենաանցկայինի հետ կապված փոփոխությունների ակնկալում։ Այս առումով ես դեռևս օրինակ չեմ գիսում շատերի համոզմունքը, որ Սերժ Սարգսյանն է դինել վարչապետ, որովհետև բավական Սերժ Սարգսյանը համենակապես սկսած ցանանդրության նախագծի այդ ներկայացումից, այդ իդեայից ցանանդրությունը փոխել, կարծես թե բավականին նուրբ խաղ է կառուցում և քայլ առ քայլ գնում է։ Ուր Քայլարկար ոչ թե գնում է բան, այլ քայլարկար գնում է այս համակարգը, նոր սահմանադրության համապատասխանեցնելու։ Այսինքն մենք մտել ենք առաջնական փուլ, ապրիլի 9-ին սահմանադրության, որով այդ նյուանսները արդեն համապատասխանելու են և օրենքները սահմանադրության վերջացնում ենք այդ, այսպես ասած, տեղափոխությունը կիսանախագահական համակարգից սահմանադրական համակարգ։